Ողջույն, սիրելիներս։ Սիրուն ողջունում եմ բոլորի, և քանի որ այս տարի իմ առաջին թողարկումն է, ուզում եմ շնորհավորել բոլորիս ամանորը և սուրբ ծնունդը, թող այս տարին բերի խաղաղություն, առողջություն և երջանկություն։ Եվ այսպես, սիրելիներս, ես այսօր խխելու եմ, պատրաստելու եմ մսով կարկանդակ, իսկ թե ինչպես, եկեք ընթացքում ես ցույց տամ։ Ինձ անհրաժեշտ է 2 գունդ շերտավոր խմոր, իմ պատրաստած, ձու և միս։ Միսը հատուկ պատրաստվածության կարիք չունի, նրբաբլիթների, բլինչիկների համար, որ պատրաստում ենք միսը, աղում ենք, հետո եփում ենք, մի քիչ տապակում, այս տարբերակով են պատրաստել, այսինքն միսը եփած պատրաստի վիճակում է, քանի որ դեռ ամանորը շարունակվում է, մինչև 13-ը մենք հին ու նոր տարիները մինչև ընդունենք և ճանապարհենք, ինձ թվում է բոլորիս անկյուններում, պահոցներում դեռ մնացած կլինեն շերտավոր խմոր և նրբաբլիթից ավելացած միս, այնպես որ կարող ենք, եթե պատրաստ եք, հենց հիմա ինձ հետ սկսել։ Եվ հիմա երևի թե հարց կտաք, ինչի համար են այս կափարիչները։ Այս կափարիչներով պիտի ես կտրտեմ խմորները, որպեսզի ձեզ չծանծրացնեմ, ավելի լավ է անմիջապես անցնենք գործիք։ Ես հատուկ գործիքներ չեմ վերցնում, որպեսզի բոլորին հասանելի լինի, տեսանելի լինի, թե ինչպես ենք աշխատելու այս թխվածքը, այս կարկանդակը պատրաստելու համար։ Եվ այսպես մենք անցանք գործի։ Միսը նույնպես մի կողմ եմ տնում, առայժմ մեզ պետք չի։ Եվ այսպես սկսում ենք խմորներից։ Խմորը բացում եմ այնքան, ինչքան անհրաժեշտ է առաջին մեծ կափարիչը տեղավորելու համար։ Շերտը արդեն բացեցինք, տեսեք, շատ լավ տեղավորվեց, հիմա տանակի օգնությամբ, զգուշությամբ կտրում ենք, և զգուշությամբ տեղափոխում ենք թավայի մեջ։ Ահա, տեղափոխեցինք թավայի մեջ, այժմ բացում եմ 2-րդ գունդը, սա դեռ թող մնա, կսպասի իր հերթին, նույն ձևով բացում ենք 2-րդ գունդը, երկրորդ գունդը նույնպես բացեցի, նորից մեծ կափարիչով կտրում եմ, տեսեք, որպեսզի ավելի պարզ լինի, թե ինչ չափերի պետք է կտրել այս շրջանները, ես ասեմ, այս մեծ կափարիչը 28 սանտիմետր տրամագից ունի, կարող եք նույնիսկ 30 սանտիմետրանոց վերցնել, կարծում եմ մի գունդ խմորը հնարավոր է այդքան բացել, բայց մենք հիմա սրանով չավարտեցինք մեր աշխատանքը, հիմա 2-րդ գունդը նաև պիտի կտրեմ փոքր կափարիչով, որով հետև սա մեզ անհրաժեշտ է, ընթացքում կասեմ, թե ինչի համար էր մեզ պետք, փոքր կափարիչի տրամագիծը 22 սանտիմետր է, այսինքն
մենք ունեցանք մի շրջան, որն ունի 22 սանտիմետր տրամագից, և ունեցանք մի օղակ, որն ունի 3 սանտիմետր լայնություն. Հիմա ծուն կսում եմ առաջին մեջ շրջանի եզրերին, երևի արդեն կռահում եք, սա ինչի համար է։ Կարող եք միայն ծվի սպիտակուց վերցնել, բայց չգիտեմ ինչու որոշեցի այս անգամ ամբողջական ծուն օգտագործել։ Ահա, խնամքով կսում ենք եզրերին։ Փոքր շրջանը հեռացնում եմ, առայժմ մեզ պետք չի։ Վերցնում եմ օղակը, արդեն պատկերացնում եք, այս օղակը պիտի դնենք շրջանի վրա, բայց այնպես, որ եզրերը համընկնեն։ Իսկ ծուն կսեցինք նրա համար, որպեսզի կպչունակությունը ապահովենք։ Ահա, տեսեք, զգուշությամբ, շերտավոր խմորը շատ լավ է ենթարկվում, ասեմ այս խմորն էլ բավականին հաջող խմոր էր, շատ լավ բարձրացավ շերտերը հատ-հատ, մյուս խմորեղեններ թխելու ժամանակ։ Հիմա կտեսնենք, թե ինչպես կբարձրանա այս կարկանդակը պիրոգը թխելու ընթացքում։ Հիմա, որպեսզի մենք մի փոքր ձևավորենք մեր այս գեղեցիկ պիրոգը, կարկանդակը, տեսեք ինչքան լավ ստացվեց, պետք է, որ արդեն ձևավորենք, կտրտում ենք նախշեր, ինչ կուզենակ, ինչ կկամենակ, ճիշտ ասած, ես մտածեցի մի քիչ ավելի հասարակ, բաժակով արագ-արագ կտրտեմ և կարողանամ արագ ձևավորել այս խմորեղենը։ Կարող եք այ մանկական խաղալիքների պատկերներով կտրատել, ով ինչ կուզենա, ով ինչով հարմար կգտնի, այնպես որ սա էլ ձեր ցանկության հարցն է։ Հիմա մի քանի հատ էլ տերևիկներ կկտրատեմ, այսպես փորձենք ձևավորել տանակով, ահա, և կսկսենք արդեն ձևավորել ամբողջ այս գեղեցիկ պիրոգի ստորին մասը, որովհետև վերին մասը մենք դեռ չենք պատրաստել։ Նորից ծու եմ կսում եզրին, հիմա էլ օղակի վրա, որպեսզի մեր կտրատած այս պատկերները, շրջան, կիսաշրջան, տերևներ, դրանք կարողանան ամուր նստել խմորի վրա։ Էլ եմ հիշեցնում, շրջանի եզրերը անպայման ծու ենք կսում, որպեսի կպչունությունը ապահովենք։ Ահա, հիմա դասավորում եմ մի շրջան, մի կիսաշրջան և այսպես շարունակ փորձում եմ ինչ-որ մի հետաքրքիր տեսք տալ։ Տերևիկներն էլ եմ դնում, ահա, մի քիչ շատ է ստացվել պատկերները, բայց ոչինչ, մեզ դեռ էլի պետք են գալիս։ Հիմա նորից ծու եմ կսում և արդեն կուղարկեմ ջեռոց թխելու 200 աստիճան, ջերմաստիճանում 20 րոպե, 20-25 րոպե։ Հիմա երկրորդ շրջանի, փոքր շրջանի համար կտրտում եմ նորից նույն տիպի նախշեր, մի մեծ շրջան կտրեցի, որպեսզի մեջտեղում դնենք, մնացածները նորից նույն ձևով։ Ահա, այժմ փոքր շրջանը դնում եմ թավայի մեջ, հիշում եք 22 սանտիմետր տրամագից ունեցող շրջան ունեցանք, վրան նորից ծու եմ կսում և սկսում եմ պատկերները դասավորել ամբողջ շրջանի մեջ։ Սա պիտի լինի մեր կարկանդակի, մեր պիրոգի կափարիչը,
եթե գրահել եք, եթե ոչ, հիմա կտեսնեք, թե ինչքան հետաքրքիր կարկանդակ ենք ստանալու, և գեղեցիկ, և տոնական։ Ահա, նորից դասավորում եմ այսպես շրջան, կիսաշրջան, տերևները նույնպես, մի խոսքով ձևավորում ենք ինչպես կարող ենք, ինչպես հարմար ենք գտնում, ինչ ունենք ձեռքի տակ, և նույնպես պատում ենք ձվով և ուղարկում ճեռոց կրկին 200 աստիճանում 20-25 րոպե թխվելու համար։ Տեսեք, ստորին շերտը արդեն թխվել է, ինքը ափսեի տեսք ունի, կողքերը բարձրացել են, տեսնում եք ինչքան հաջող խմոր է, իդեպ ասեմ, այս խմորը նոր խմոր է, ոչ թե իմ համար, այլ նույն խմորը չի, ինչ որ ես ունեմ դրված մի քանի ամիս առաջ, սա այլ խմոր է, որ ճիշտ ասած ժամանակի ընթացքում երևի մի 5-6 ամսվա ընթացքում այս խմորը ես կարողացա իմ ուզած տեսքին բերել, շուտով երևի հարմար պահ կգտնեմ և այս խմորը նույնպես ձեզ կցուցադրեմ, շատ համեղ փխրուն, տեսնում եք շերտերը ինչքան լավ են բարձրացել։ Հիմա դուք կմտածեք այս սպիտակները ինչ է մսի մեջ, ես ասեմ, որ իմ մոտ սովորություն կա, երևի մանկությունից եկած, չգիտեմ, անպայման ձու եմ կտրտում և նրբաբլիթի մեջ և այս խճողակի մեջ, ահա և կափարիչը կարկանդակի էլի շատ գեղեցիկ թխվել է, իհարկե ծրմրվել են պատկերները, դե պարզ է, շերտավոր խմորի հետ հույսեր չենք կարող կապել։ Եվ այժմ դնում եմ ջեռոց 5 րոպե, այնպես որ տաքանան։ Ահա ջեռոցից արդեն հանեցի, տեսնում եք ինչքան գեղեցիկ է, տոնական։ Կարծում եմ ձեզ դուր եկավ, փորձեք ինքներդ։ Եթե հավանեցիք, գրեք մեկնաբանություններում, ես անհամբեր սպասում եմ դրանց։ Իսկ այժմ անչափ շնորհակալ եմ իմ ալիքին հետևող բոլոր նրանց, ովքեր այս պահին ինձ հետ են, ովքեր կիսում են իրենց թանկագին ժամանակը իմ աշխատանքները դիտելու համար։ Այսքանը սիրելիներս, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք բարյավ, մինչ նոր հանդիպում։